Սուրբ եւ անմահ պատարագի մասին։ Ճանաչենք այս բարձրագույն խորհուրդը, երբ պատարագի ժամանակ Սուրբ հացը բարձրանալով սեղան ճշմարտապես դառնում է Աստծո մարմին, իսկ գինին Սուրբ արյուն։ Այժմ առավելապես պետք է զգուշանալ, քաջանալ եւ արիությամբ աղոթել Աստծո որդու խաչի վրա անմահ զենման առջև, որը տեղի ունենում Սուրբ պատարագի ժամանակ։ Պետք է բանալ հոգու աչքերը, տեսնել եւ իմանալ, որ հացն ու գինին, որ դրված են քահանայի առջև Սուրբ սեղանի վրա, այն մարմինն է, որ անճարելի կերպով անշփոթ միացավ Սուրբ կույսի որովայնում բանն Աստծո հետ, Աստվածացավ եւ բան Աստված նույն մարմնով խաչ բարձրացավ մարդկային ցեղի համար, տարածեց աշխարհաստեղծ իր բազուկները եւ խոցվեց Աստվածային կողից։ Ձայնեց հորը եւ աշխարհի հիմքերը դողացին, սարսեցին ու թաքնվեցին սանդարամետները եւ ննջեցյալները հարություն առնելով մտան Երուսաղեմ եւ իրենց ծանոթներին ասացին. «Ավաղ եւ վայ Երուսաղեմի հիմքերին, որովհետեւ հավիտյան անմահին խաչեցիք»։ Արդ այս ամենն աչքիդ առջև ունեցիր եւ արթուն պահիր խորհուրդները, ընդունիր, թե այսօր այդ օրն է, եկեղեցին Երուսաղեմն է, բեմը Գողգոթան, այս քառանկյուն սեղանը, քառաթև Սուրբ խաչը, հացն ու գինին, որ դրված են բաժակի մեջ, ինքը Աստված է մարմնով խաչի վրա։ Ով առանց երկբայելու հավատա այս ամենին, Աստված կբնակվի նրա մեջ, իսկ նա Աստծո մեջ։ Եվ այդ ժամ պատարագի Սուրբ խորհրդի առջև, ով հոգևոր որևէ խնդրանքով դիմի, առավել շատ կստանա Աստծուց եւ նրա խաչելության շնորհներից, քան բազում ժամանակ աղոթելով։ Պետք է ներկա լինել մինչև Սուրբ պատարագի ավարտը, նաև մասնակցել այն աղոթքներին, որոնք կատարվում են գիշերային Սուրբ ժամերգության ժամանակ։ Սակայն մարդասպան ու գող սատանան, իմանալով, թե ինչ անճարելի պարգևներ է տալիս մեզ Աստված պատարագի միջոցին արվող աղոթքներով, ջանում է ձանձրացնել, զուլացնել եւ թույլ չտալ մեզ գնալ այնտեղ աղոթելու։ Եվ այդ կարճ ժամանակահատվածում գրգռում ու հորդորում է մեզ մարմնական զբաղվածության ու անպետք գործերի, որպեսզի զրկի Աստծո որդու զենման անճարելի խորհրդից եւ արհամարել տա Քրիստոսի խաչելությունը։ Գրված է նաև. «Նզովյալ է այնպիսին, որ չափահաս է տարիքով եւ առողջ է մարմնով, եւ շաբաթ կամ կիրակի օրերին պատարագի արձակումից առաջ կերակուր է ճաշակում»։ Մեծագույն չարիք է նաև, երբ առանց անհրաժեշտության սոսկ ծուլության պատճառով են այդպես անում։ Արդ որքան հնարավոր է դիմանանք պատարագի ժամանակ եւ աղոթենք խաչալին, որպեսզի որևէ այլ գործի եւ կամ փոքրին շահի պատճառով չզրկվենք Աստվածային սուրբ եւ անմահ զենման անասելի բարիքներից։ Աստվածային գրքերն ասում են. մահացածների ոսկորներն, ինչպես նաև Աստծո ձեռքում գտնվող հոգիները, Սուրբ պատարագի ընթացքում ներծծելով Քրիստոսի անապական արյանցողը, դալարում են։ Ահա այս է այն պատճառը, որ աղոթում ու աղաչում եմ չծուլանաք եւ պատարագի ավարտից շուտ չհեռանաք, որպեսզի չզրկվեք Աստծո անսահման շնորհներից։ Այլապես կգա մեր կյանքի թշնամի սատանան եւ տագնապեցնելով նեղ սրտության մեջ կգցի, թույլ չի տա մեզ փոքր-ինչ համբերել ու արժանանալ Աստծո անբավ պարգևներին։ Ասվում է, թե ինչպես այն մարդը, որ սերմանում է ցորեն հնձելով հավաքում, իսկ հետո խելագարված այրում հրով, նույնպես էլ գիշերային պաշտամունքն իզուր անցավ, որովհետև տանը մնաց առանց որևէ լուրջ պատճառի, չգնաց պատարագի եւ դեգերեց մինչև արարողության ավարտը։ Անճարելիների տեսնող Սուրբ Պողոսն ասում է. եթե մեկն արհամարեր Մովսիսական օրենքը, ապա մահվան կդատապարտվեր կրակով կամ քարկոծմամբ։ Իսկ հիմա ինչպիսի պատժի է արժանի նա, ով արհամարում է Աստծո որդուն, թեպետ այդ կամահրանքը տգիտությունից է։ Քանզի եթե իմաստությամբ խորհեր ու գիտությամբ ճանաչեր, թե ով է պատարագվում կամ ինչ պատճառով է զենվում անմահը, ապա այդ կարճ ժամանակամիջոցում թույլ մարմնով ու մեղք խորհրդով չէր մնա չար զբաղմունքի մեջ եւ չէր զրկվի Աստծո շնորհներից։ Իսկ սա առավել չար մեղք է։ Շատերը կան, որ պարապ ու անգործ են եւ չեն հաճախում պատարագի։ Շատերն էլ գալիս են եւ երբ քահանան ընթերցում է ավետարանը,
դուրս են գալիս, կարծելով, թե ավարտվեց պատարագի արարողությունը, չիմանալով սակայն, որ քահանան դեռևս պատարագի խորհրդի մեջ չի էլ մտել։ Եվ երբ ասվում է հավատամքը, առանց որևէ լուրջ պատճառի թիկունք են դարձնում խաչյալին, ապա քահանան սկսում է խորհրդի կատարումը, իսկ նա ունայն հեռանում է, կարծելով, թե մասնակցեց աղոթքներին եւ Աստծո որդու զենման ճաշակմանը։ Եվ դրանից հետո քահանան շրջվում է եւ խաչակնքում եկեղեցում եւ եկեղեցու դրան մոտ գավիթում հավաքված ժողովրդին եւ աղաչում մարմնով խաչված Աստծուն, որ եկեղեցում գտնվողներին հաղորդակից դարձնի իր խաչի չարչարանքներին եւ դրան մոտ աղոթողների խնդրանքները կատարի։ Իսկ նա, ով ավելի վաղ հեռացավ եւ փոքր ինչ չհամբերեց, զրկվեց այս բարիքներից։ Հիրավի մեր կենարար Տերն ու առաջնորդն ասաց. ով մինչև վերջ ամփերի, նա կապրի։ Արդ, եթե արքան կամ իշխանը որևէ գործով զբաղված կամ կանգնած լինեն եւ ոչ թե նստած, ով կհամարձակվի նրանց ներկայությամբ անամոթաբար նստել։ Ահա քեզ օրինակներ, ով ողորմելի թշվառական, հիմար եւ անմիտ մարդ, որովհետև Քրիստոս խաչվում է քեզ համար, իսկ դու նստած ես անհոգ, անմահ թագավորը մարմնացյալ Աստված չարչարվում է եւ լույսի ճառագայթը կենսագործում է արարածներին, իսկ դու կամավոր նստած ես խավարում։ Բոցեղեն սերովբեներն ու բազմաչյա քերովբեները սարսափած դողում են եւ պար բռնած քաղցր ձայնով փառավորում Սուրբ Սեղանի վրա մարմնավորված Աստծուն, իսկ դու երաս կամ ստվեր ես համարում ահագին խորհուրդը։ Ով կարող է ասել չար վիշապի խաբեության չափի մասին կամ թե քանի մեղքերով է կամենում հիմարացնել ու զրկել մեզ անճարելի եւ երանելի կյանքից։ Եվ արդ հայելով խղճանք մեր անձը եւ բացենք մեր հոգու աչքը ըստ առաքյալի խոսքի, թե բարի վարքով հաշտվենք Աստծո հետ։ Աղոթենք անդադար, որովհետև սա է անուշահոտ խունկը, որ ծխվում է Աստծո առաջ ոսկե բուրվարով, որն էլ հաճելի է Աստծուն։ Աղոթքով միշտ բախենք Արարչի գթառատության դուռը եւ նա կբացի իր անմահ առագաստի դուռը։ Աղոթքը սանդուղք է երկրից մինչև երկինք, լույս է խավար ճանապարհին, մնայուն պաշար է մշտնջենավոր կյանքի համար։ Ուստի ջանանք սուրբ մտքով արիաբար աղոթել այս կյանքում, որպեսզի սրանից հետո արժանանանք անպատում բարիքներին ու հավիտենական կյանքին մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհներով ու մարդասիրությամբ, որով եւ որի հետ էլ օրհնյալ է ամենակալ Հայրը, կենդանարար ու ազատող Սուրբ Հոգին, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն, փառք ամենասուրբ երրորդությանը։